Մենք ինչ ենք անում այս որոշումով, մենք այդ ուսուցիչներին ասում ենք շնորհակալություն, ստեսություն։ Չգիտեմ, այս շնորհակալություն բառն էլ կասեն թե չէ, որովհետև հստակ դրված է օգոստոսի 20-ը եւ նրանք 21-ին իրավունք ունեն երկու շաբթի օրը իդեպ իրավունք ունեն այդ դպրոց գնալու։ Միջին մասնագիտական կրթությամբ ուսուցիչներն օգոստոսի 20-ից այլևս չեն դասավանդի դպրոցներում։ Հանրակրթության մասին օրենքով պետությունը սահմանել է պահանջ, որի համաձայն ուսուցիչները պետք է պարտադիր բարձրագույն կրթություն ունենան, այլապես կկորցնեն աշխատանքը։ Կրթության փորձագետի խոսքով սրանք չեն թեթևացնում խնդիրները։ Միջին մասնագիտության կրթությամբ ուսուցիչները հանրապետությունում քիչ չեն։ Այդպիսի ուսուցիչների թիվը մոտ 1400 է, որը կազմում է ընդհանուր ուսուցչական անձնակազմի շուրջ 5%-ը, որը շատ փոքր թիվ չի, եթե հաշվի առնենք նաև այն իրավիճակը, որ գոյություն ունի մեր հանրակրթության ոլորտում, որտեղ 100-ից ավելի դպրոցներում արդեն իսկ կան թափուր հաստիկներ ուսուցիչների։ Ասեմ, որ այս որոշումը խանդավառությամբ չի ընդունվել ուսուցիչների կողմից, որովհետև այն ուսուցիչները, որոնք չունեն այդ դիպլոմները, նրանք արդեն առաջացած տարիքի ուսուցիչներ են, թոշակի տարիքին մոտ, և նրանք չեն էլ պատրաստվում ինչ-որ ձև դիմել, նույնիսկ կարող են դիմել, բայց չգնալ այդ ատեստավորման գործընթացին, որովհետև նրանք դա սուբյեկտիվ գործընթաց են համարում։ Արդեն մեկնարկել է կամավոր ատեստավորման հայտագրումը, որը տևելու է մինչև հուլիսի 15-ը։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ Արաքսիաս Վաջյանն ասում է. նախորդ տարի 760-ից ավելի ուսուցիչներ չեն հաղթահարել կամավոր ատեստավորման փուլը, մեծ մասը, մոտ 700-ը, հայտավորվել և մասնակցում է վերապատրաստման դասընթացներին։ Վերապատրաստումները պարտադիր չեն, ասաց նա, սակայն դրանք լրացնում են ուսուցիչների վարպետության բացը։ Այս պահին կամավոր ատեստավորմանը մասնակցելու համար գրանցվել է 5000-ից ավելի ուսուցիչ։ Թե պարտադիր վերապատրաստումն ու ատեստավորումը և թե կամավոր ատեստավորումը նպատակ ունեն միայն խթանել ուսուցիչների կարողությունների զարգացումը, միայն ուժեղացնել ուսուցիչներին, միայն մոտիվացնել ուսուցիչներին առավել շատ աշխատել իրենց կարողությունների վրա և դրան համապատասխան խրախուսման մեխանիզմների արժանանալ։ Հայաստան Դաշինքի պատգամավոր Գառնիկ Դանիելյանը Facebook-ով ահազանգել է. Ուսուցիչներից ստանում է բողոքներ, որ հանրակրթական դպրոցների տնօրեններն իրենց ստիպում են պարտադիր ատեստավորում անցնել։ Նա դատապարտել է ուսուցիչներին ատեստավորում անցնելու, դրդելու ու ուղղորդելու համոզելու փորձերը։ Որքան էլ ատեստավորում ուսուցիչներին խոստանում է բարձր աշխատավարձ, իրականությունն ու վիճակագրությունն այլ բան են ցույց տալիս։ Անընդհատ հայտարարվում է, որ ատեստավորման արդյունքում ուսուցիչների աշխատավարձերը բարձանում են և կարող են անցնել 400,000 դրամից։ Որ մենք հարցում կատարեցինք լիազոր մարմնին, հասկանալու համար, թե քանի ուսուցիչ կա այս պահի դրությամբ ամբողջ հանրապետությունում, որ գոնե այդքան աշխատավարձ են ստանում, և պարզվեց, որ Հայաստանում կա ընդամենը 4 ուսուցիչ, որոնք ստանում են 400,000 դրամի կարգի աշխատավարձ կամ դրանից մի քիչ ավել։ Դա նշանակում է, որ իրականում այդ ատեստավորվիր, որպեսզի աշխատավարձը բարձրանա, 400,000 դրամ դառնա, դա իրականում ըստ էության իրականում գոյություն չունի այդպիսի բան։ Մարզերում պատկերը տխուր է։ Ուսանողները մայրաքաղաք են գալիս, սովորում և չեն ցանկանում վերադառնալ։ Ատոմ Մխիթարյանը կրթությունը մարզերում զարգացնելը օրախնդիր է համարում։ Մինչդեռ աշխատավարձներն այնքան ցածր են, որ ուսուցիչները ստիպված զուգահեռ այլ աշխատանքներ են անում։ Նույնիսկ այն մարդիկ, որոնք դիմում են և ընդունվում են մանկավարժական կրթություն տվող համալսարաններ, ավարտելուց հետո բնավ չեն պատրաստվում գնալ նույնիսկ իրենց գյուղերում աշխատելու, որտեղից իրենք եկել են։ Նրանք կամ աշխատում են քաղաքներում լավագույն դեպքում, իսկ իրականում նրանք ուղղակի ոլորտից դուրս են գալիս, շատերը նույնիսկ երկրից են դուրս գալիս։ Զարուհի Սահակյան, Հայկ Սուքեսյան, Երկիրն Այսօր։